Եֆես 2024 զորավարությունն այս տարի անցկացվեց 45 երկրի 11,000 զին ծառայողի մասնակցությամբ։ Զորավարություններում առաջադրանքները կատարվել են երկու հիմնական փուլով։ Առաջին փուլում կատարվել են համակարգչային աջակցությամբ հրամանատարաշտաբային, իսկ երկրորդ փուլում ցամաքային, ծովային և օդային կրակային առաջադրանքներ։ Այս մասին ասել է Ադրբեջանում եղբայրական երկրի նախկին ռազմական կցորդ Գեներալ-լեյտենանտ Յուջել Քարաուզը, խոսելով Թուրքիայում անցկացվող Էֆես 2024 բազմազ զորավարությունների կարևորության մասին, գեներալը զորավարությունները գնահատել է որպես Թուրքիայի և Ադրբեջանի միջև պաշտպանական ոլորտում հարաբերությունների ամրապնդման հաջորդ էջ։ Զորավարությունները համատեղ մարտավարություն կոչվող ցամաքային, ծովային և օդային գործողությունների ժամանակ նորագույն մարտավարական տեխնիկայի կիրառման, նոր սպառազինությունների և նյութատեխնիկական ապահովման համակարգերի փորձարկման հետ համատեղ Եվ Ադրբեջանի ԱԲԿ-ցյան դեմ պայքարում կարևոր նշանակություն ունի։ Դա առանձնատուկ նշանակություն ունի նաև Ղարաբաղյան պատերազմում ձեռք բերված փորձը տեսական և գործնական գործիքների միջ ներառելու առումով։ Հիմնական նպատակը եղբայրական և բարեկամ երկրների հետ համապարփակ համակարգման ապահովումն է։ Այս տարի առաջին անգամ դասընթացը անցկացվել է ոչ միայն Իզմիրում, այլև մի քանի նահանգներում և ավելի լայն ժամկետներում։ Միաժամանակ վարժանքների մասնակիցները ցերեկ և գիշեր ցուցադրել են իրենց շարժման հնարավորություններն ու կարողությունները։ Զորավարություններին իրենց ակտիվ մասնակցությամբ ուշադրություն են գրավել նաև ադրբեջանցի զինվորականները։ Հյուրերցանդեսում հնարավորություն ունեցել տեսականորեն ծանոթանալ 33 նոր զինտեսակների և ռազմական համակարգերին։ Պաշտպանության նախարար Յաշար Գյուլերի հրավերով Զաքիր Հասանովի գլխավորած պատվիրակության այցը Թուրքիա Շուշայի հրճակագրից բխով 1 ազգ 2 պետություն 1 բանակ նպատակին հասնելու համար այս ոլորտում աշխատանքները համակարգելու հաջորդ քայլն է։ Պաշտպանության նախարարները քննարկել են նաև մի շարք հարցեր։ Այս տարվա Էֆես 2024 զորավարությունները, ինչպես մյուսները, վստահություն հաղորդելով բարեկամներին և եղբայրներին վաղ սերմանեցին թշնամու մեջ։